Պայանձորում սկսվել են ամանորի նախապատրաստական աշխատանքները մարզի գլխավոր Եղևնին, որը 4 տարի շարունակ ճանաչվել է Հանրապետության լավագույն Եղևնին, այս տարի ի տարբերություն նախորդին էապես չի փոխվի։ Մարզկենտրոնի սրտում հայքի հրապարակում տնական ձևավորման աշխատանքները մեկնարկել են դեկտեմբերի 1-ից, զարդարվել են շատրվանները, տեղադրվել է հսկայական ամանորյա խաղալիքը, հերթը Վանաձորի կանաչ գեղեցկուհուն է։ Հիմա արդեն ոչ միայն տոնածառ է, այլ քաղաքում որոշակի տարածքներում արդեն իսկ նախապատրաստական աշխատանքներ են տարվում, որպեսզի այս տարի մի քանի օր փորձենք շուտ արդեն լույսերը, տոնական լույսերը վառել։ Բյուջեից այս տարի տոնական միջոցառումների համար հատկացվել է 5.5 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատ 500 000 դրամով ավելի։ Ինչպես կծախսվեն գումարները, պարզաբանում է պատասխանատուն։ Քանի որ նոր տարու անցած տարի տոնածառը բոլորովին նոր էր, ամեն դեպս կոնկրետ տոնածառի վրա փոփոխություններ չին կլինեն, բայց կլինեն։ Ամեն դեպս շեշտը այս տարի դրնելու ենք քաղաքի տարբեր թաղամասերում և որոշակի նոր լուծումների։ Քաղաքապետարանում հույս ունեմ, որ այս տարի էլ Վանաձորի Եղևնին կճանաչվի լավագույնը։ Պաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։